Ադրբեջանը արհեստական ստեղծված պետություն է, որը պիտի վերանա։ Միխայել Սաակաշվիլին կոշտ գրառում է կատարել։ Մեդիաբլոկ.կետ.ե-ը գրում է. Նախ նշենք, որ որքան էլ ցավալի է, այնուամենայնիվ երկրում պատերազմական դրություն է։ Բազմադարյան պատմություն կերտած ազգը կրկին կանգնած է գոյության պայքարի առջև։ Ամբողջ աշխարհը ծվարել էր լռության մեջ։ Թվում էր, թե չունեն աչքեր տեսնելու համար հայ ազգին պատած արհավիրքը, չունեն ականջներ լսելու համար յուրաքանչյուր օր կորզված անմեղ և բարի կյանքերի մասին։ Սակայն հայ ազգին սատարողներ ևս գտնվեցին։ Օրերս Միխայել Սաակաշվիլին իր անձնական էջում կոշտ գրառում է կատարել Ադրբեջանի մասին։ Կեց է բռնապետական հետամնաց Ադրբեջանը, որ վաղը մասնատելու ենք։ Նախիջևանն ու մինչև Կուր Արաքսյան հատումը պիտի վերադարձվի Հայաստանին։ Մնացածի վրա կարող է մի քանի պետություն ստեղծվել ըստ ազգությունների։ Ադրբեջանը արհեստական ստեղծված պետություն է, որը վերանալու է։ Իրանը պատրաստվում է անցնել Արաքսը։ Թեհրանում սպասում են ագրեսիա Հայաստանի դեմ։ Լրագիր.կետ.ե-ը գրում է. Երկու շաբթի առավոտյան Իրանի իսլամական հեղափոխության պահապաների կորպուսի ցամաքային զորքերի զորավարժությունն է սկսել Արաքսի շրջանում, արևելյան Ադրբեջան և Արդաբիլ նահանգների հյուսիսում։ Այս մասին հայտնում է Իրնա գործակալությունը։ Իսլամական հեղափոխության պահապաների կորպուսի հրամանատար գեներալ Մոհամադ Փակփուրն ասել է, որ մշակվում են գիշերային հարձակողական գործողություններ անօթաչու թռչող սարքերի միջոցով, Արաքս գետի վրայով կամրջի կառուցում, հաղորդակցությունների և բարձունքների գրավում և վերահսկում։ Վերջին երկու տարիների ընթացքում Իրանը առնվազն 3-րդ խոշոր զորավարժություններն է անցկացնում Հայաստանի օկուպացված շրջանների սահմանին։ 2021 թվականի հոկտեմբերին Իրանը ծանր տեխնիկա է տեղակայել իր հյուսիսային սահմանին, զգուշացնելով, որ թույլ չի տա աշխարհաքաղաքական սահմանների փոփոխություններ։ Իրանական ներկայի զորավարժությունները տեղի են ունենում Հայաստանի հարավը բռնակցած լու անթակույց փորձերի ֆոնին։ Ֆրանսիան ուղղակիորեն մեղադրել է Ռուսաստանին ագրեսիայի փորձի մեջ, իսկ ԱՄՆ-ն ասել է, որ Ռուսաստանի գործողությունները նման չեն խաղաղության հաստատման ջանքերին։ Իրանական վարժանքների Արաքս գետով անցման ճանապարհների գրավման սցենարը վկայում է այն մասին, որ Իրանը պատրաստվում է ռազմական գործողությունների իր սահմանին։ Ավելին, Թեհրանի ռազմական միջամտությունը չի բացառվում, եթե երրորդ ուժերի կողմից փորձարվի վերահսկողության տակ առնել Հայաստանն Իրանը ապող ճանապարհները։ Նիկոլ Փաշինյանն այսօրվա գրառումը նույնպես հնարավոր ռազմական ագրեսիայի անուղակի հաստատում է։ Մի քանի ամիս է շրջանառության մեջ է դրվել Հայաստանի կառավարության որոշումը արևելյան Ադրբեջանի և Նախիջևանի միջև կապն ապահովելու համար հայ-ադրբեջանական սահմանի 3 անցակետ ստեղծելու մասին որոշման նախագիծը։ Հայաստանը սպասում է Ադրբեջանի դրական արձագանքին, գրել է Նիկոլ Փաշինյանը։ Բաքուն և Մոսկվան ուշադրության չեն էլ արժանացրել Հայաստանի առաջարկները և միջանցքի ուժային բացման հավանականությունն ու ժամկետները կախված են Իրանի և Արևմուտքի դիրքորոշումից։ Թուրքիայի բիզնես ասոցիացիայի ղեկավար Սաշա Վատլուր է ամբողջ Թուրքիայի համար, Slim.kt.am-ը գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, մարտի 14-ին թուրքական խոշոր բիզնեսի Թուսիադ ասոցիացիայի ղեկավար Սիմոն Կասլովսկին խոսել է թուրքական տնտեսությանը սպառնացող վտանգների մասին, կապված Ուկրաինայի ապառազմականացման և ապառազմականացման ռուսական օպերացիայի հետ, նշելով, որ Ուկրաինան և Ռուսաստանը Թուրքիային հացատիկի ամենամեծ մատակարարներն են։ Նա որպես անբարի նպաստ գործոն մատնանշել է նաև նավթի գնի աճը $70 մինչև $110. Կասլովսկու խոսքով կոպիտ հաշվարկով Թուրքիան արդեն կորցրել է $35-40 միլիարդ. Նա նաև ասել է, որ մինչև 2022 թվականի ամառը գնաճը կհասնի 60%-ի։ Վերջին իրադարձություններն ամբողջությամբ փոխում են իրավիճակը և ամենայն հավանականությամբ մինչև 2022 թվականի վերջը գնաճը չի իջնի 60%-ից։ Սա շատ վատլուր է ամբողջ երկրի համար, գնաճը կարող է հասնել կրիտիկական շեմի, ասել է Կասլովսկին։ Նշենք, որ ի տարբերություն ՆԱՏՕ մյուս երկրների, Թուրքիան մտադիր չէ պատժամիջոցներ կիրառել Ռուսաստանի դեմ։ Միաժամանակ Անկարան չի պատրաստվում հրաժարվել Ուկրաինայի հետ համագործակցությունից։ Այս մասին հայտնել է Թուրքիայի նախագահ Էրդողանը։ «Մենք Ռուսաստանին դեմ չենք գնա, բայց Ուկրաինային օգնելու ենք ամեն ինչում»։ Ինչ է նշանակում ՆԱՏՕ-ի համագործակցություն, երբ ես ասում եմ ռազմական։ ՆԱՏՕ-ն նաև ինստիտուտ է, որտեղ ձևավորում է ռազմական համերաշխություն։ ՆԱՏՕ-ն ներկայումս գտնվում է Գերմանիա։ Մենք ՆԱՏՕ-ի հետ երկու գործընկերներ ենք։ Մենք ՆԱՏՕ-ի երկու կարևոր երկրներից ենք»։ Հավանաբար շատ կարևոր է սա գնահատել այս գործընթացում։ Մենք պետք է պահպանենք մեր բարեկամությունը և պարոն Զելենսկու և պարոն Պուտինի հետ։ Ինչ վերաբերում է պատժամիջոցներին, մենք արեցինք այն, ինչ անհրաժեշտ է ՄԱԿ-ի կանոնների շրջանակներում, իսկ Ուկրաինայի համար արեցինք այն, ինչ չարեցինք ՆԱՏՕ-ի անդամ երկրները, չնայած Ռուսաստանին։ Նմանապես մենք ավելի քան 50 բեռնատար ենք ուղարկել Ուկրաինա և շարունակում ենք դա անել, ասել է Թուրքիայի ղեկավարը։
Եվրամիությունը Ադրբեջանին կոչ արել հետաքննել հայ ռազմագերիների գնդակահարության կադրերը, Avrora News.am-ը գրում է։ Եվրամիությունը Ադրբեջանին կոչ արել հետաքննել հայ ռազմագերիների սպանության տեսագրությունները, ասել է Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեֆ Բորելը, ելույթ ունենալով Եվրախորհրդարանի լիագումար նիստում։ Բորելը նշել է, որ Ադրբեջանի իշխանությունների ներկայացուցիչները վստահեցրել են, որ հետաքննություն կանցկացնեն։ Հիշեցնենք, որ Ադրբեջանը Հայաստանին էր վերադարձրել 3 սեպտեմբերի 13-ից հետո գերեվարված 17 հայ զինծառայողների։ Պատերազմը տանուլ է տրված, անկյուն քշված առնետները, Լրագիր կետեմը գրում է։ Նույն օրը, երբ Պուտինը ստորագրում էր Ուկրաինայի 4 շրջանները բռնակցելու համաձայնագիրը, ուկրաինական բանակն ազատագրեց Դոնբասի շրջանի մի պատկառելի մաս։ Ուկրաինական հակարձակումը շարունակվում է եւ արդեն տեղեկություններ կան նոր հաղթանակների մասին։ Լրագրողների հարցին, թե որոնք են հիմա Ռուսաստանի Դաշնության կազմված շրջանների սահմանները, Կրեմլի խոսնակ Պեսկովը անորոշ պատասխան է տվել, նա ասել է, թե Դոնեցկը եւ Լուգանսկը 14 թվականի սահմաններով, ինչը նշանակում է, որ ռուսական զորքը պետք է նահանջի այս տարվա փետրվար հունիսին գրաված տարածքներից։ Իսկ Զապորոժի և Խերսնի հարցում պետք է խորհրդակցեն տեղի բնակչության հետ։ Այսինքն հայտարել են միացնելու մասին, բայց դեռ պետք է խորհրդակցեն։ Որքան անորոշ է Կրեմլի պատասխանն, այնքան ավելի որոշակի է հետևյալը. Ռուսաստանը տանուն է տվել պատերազմը։ Դրա վկայությունն է թե մոբիլիզացիայի հայտարարումը, թե հենց անեքսիայի մասին որոշումը, որը հուսադքայել է եղած միջուկային հարվածի սպառնալիքներով պահպանելու համար։ Այս հանգամանքը նկատելի էր անեքսիայի որոշման կապակցությամբ Կրեմլում տեղի ունեցած միջոցառմանը։ Դրա մասնակիցների Այդվում Պեսկովի դեմքին դաջված էր դատապարտվածության դրոշմը։ Չկար նախկին էնտուզիազմը նաև Պուտինի դեմքին։ Նրա մարազմատիկ ելույթը եւ ընդունված որոշումները մատնում են ցուցվանգը, երբ ցանկացած քայլ ավելի է բարդացնում վիճակը։ Տարբեր շանտաժներով Մոսկվայի պայմաններով հրադադարի փորձերը, որ նա ձեռնարկում էր Ուկրաինա ներխուժումից եւ հատկապես Կիևի մատույցներում պարտվելուց հետո, մերժվում են եւ նա ամեն անգամ բարձրացնում է խաղադրույքները։ Նա չի ցանկանում եւ չի կարող կանգառնել հակառակ պարագայում կունենա անձնական խնդիրներ, քանի որ թե ինքը թե իր Կլեոպատրան կկանգնեն իշխանությունը եւ մոտ 2 տրիլիոն դոլարի գողոնը կորցնելու վտանգի առաջ։ Փորձագետները նշում են, որ անեքսիայի մասին որոշումը Պուտինն անցավ անդառնալության կետը։ Այս կապակցությամբ նրանք հիշել են Պուտինի մի ելույթ, երբ նա նկարագրում էր, թե ինչպես է իրեն պահում անկյուն քշված առնետը, փորձելով դուրս գալ այդ վիճակից։ Դա անջնջելի տպավորություն էր թողել Պուտինի վրա։ Պուտինն ինքնին իրեն անկյուն քշել է բարդությունների եւ ռուսական մարգինալ ֆաշիստների գաղափարների ազդեցության տակ, որոնց կրկին հղում արեց Կրեմլում կազմակերպած անեքսիայի ակտի ժամանակ։ Պուտինը հասավ իր հրճակած նպատակների հակառակ արդյունքներին։ Պայթեց ռուսական բանակի միֆը։ ՆԱՏՕ-ն ընդլայնվեց, ուկրաինական բանակը վերակառուցվում է ՆԱՏՕ-ի ստանդարտներով։ Ուկրաինացի ազգը մտել է ձևավորման վերջնական փուլ։ Ավելի, Ռուսաստանը ներկայում կանգնած է Փլուզման լիովին առարկայական հեռանկարի առջև։ Հայաստանի դեմ արշավը չափազանց թանկ է արժանանալու Ռուսաստանի և նրա ռեժիմի վրա։ Լրագիրը բազմիցս անադարձել է այդ պատճառահետևանքային կապին։ Կրեմլից Ալիևին հավաստիացրել են, որ Հայաստանին զենք չեն վաճառի։ Ագրեսիայի նոր ակտերը երկար սպասեցնել չեն տա, Լրագիր կետեմը գրում է։ Նիկոլ Փաշինյանը հեռուստահարցազրույցում վերահաստատեց, որ սպառազինության մատակարարման համար գումարներ են փոխանցվել Ռուսաստանի, սակայն ոչ զենքը կա, ոչ փողը։ Նա նշել է, որ պայմանագրեր կան եւ փողը պետք է վերադարձվի։ Միաժամանակ սպառազինության վերաբերյալ օգտագործելով մետաղի ջարդոն արտահայտությունը, հնարավոր է ռուսները փողի դիմաց առաջարկել են փոխել սպառազինության ցանկը եւ առաջարկել ջարդոն։ Այսինքն հին սպառազինություն, թեև ռուսական ժամանակակից համար ող սպառազինությունն է լարագորեն ջարդոնի եւ վերացում ուկրաինական ճակատում արևմտյան ամենևին էլ ոչ ամենաթարմ զենքի հարվածներից։ Ռուսները ոչ զենք, ոչ փող չեն վերադարձնի բնականաբար։ Միևնույն ժամանակ ռուսական քիչ թե շատ ճշգրիտ ու արդյունավետ զինատեսակների միջուկն արևմտյան է, եւ այդ զինատեսակներն արագորեն սպառվում են Ուկրաինայում։ Նորերի արտադրությունը խնդրահարույց է արևմտյան պատժամիջոցների պայմաններում եւ զուր չէ, որ ռուսներն աշխարհում եք զենք են փնտրում Ուկրաինա տեղափոխելու համար։ Միևնույն ժամանակ պետք է նշել, որ Հայաստանի սպառազինության մատակարարումը մերժվել է ոչ ամենևին այս հանգամանքներից ելնելով, եւ եթե չլինեին Ուկրաինայում պատերազմը եւ պատժամիջոցները, Մոսկվան միևնույնը զենք չեր մատակարարի Հայաստանին։ Սպառազինության մատակարարումը դադարեցվել է նոյեմբերի 9-ից անմիջապես հետո, եւ դա բնական է, նոյեմբերի 9-ի թուղթը եւ հետպատերազմյան կարգավորումը Պուտին-Էրդողան պակտով ենթադրվում է այդվում Հայաստանի զինաթափումը։ Հայաստանի տարբեր շրջաններում ռուսական ռազմական տեղակայումները, ակնհայտ ռուս-թուրքական հետախուզական կենտրոնի եւ Գյումրի 102-րդ բազայի խնդիրների համադրումը հայկական բանակի կարողությունների հետևողական սահմանափակմամբ ուղղված են Հայաստանի մասշտաբման ծրագրի անխափան իրականացմանը։ Այն որ Ռուսաստանը զենք չի մատակարարում Հայաստանին, հաստատեց Ալիևը դեռ 21 թվականին, երբ հայկական ԶԼՄ-ներում տարածվեց անանուն տեղեկություն, թե իբր Շոյգուն հայտարել էր զենքի մատակարարման մեկնարկի մասին։ Մենք այդ հարցերով դիմել ենք ռուսական կողմին եւ ստացել ենք մեզ բավարարող պատասխան, ասել էր նա։ Մոսկվան արագացնում է իր ծրագրերը Հայաստանի դեմ։ Սեպտեմբերի 13-ից 14-ին ագրեսիայից հետո արևմտյան կուշտ հայտարարություններին հետևեց Օվերչուկի շաղակրատանքը, ճանապարհների ինքնիշխան իրավունքի եւ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ կոշտ արձագանքը միջազգային դիտորդության տեղակայման կապակցությամբ։ Փաշինյանի նույն հարցը
հարցազրույցից բոլորին պարզ դարձավ, որ խոսքը միջանցների և ՀԱՊ դիտորդության տեղակայման Մոսկվայի մտադրության մասին է։ ՌԴ-ն ոչ մի անգամ չի դատապարտել Բաքվի ներխուժումները, դրանք անվանելով վիճելի տարածքներում սահմանային միջադեպեր։ Ոչ մի անգամ չի պահանջել Բաքվի զորքերի հեռացումը ելման դիրքեր, թե պարտավոր էր, թե որպես Եռակոմ հայտարարությունների հեղինակ ու երաշխավոր, թե որպես ՄԱԿ ԱԽ-ի մշտական անդամ։ Ավելին, նույն ՄԱԿ ԱԽ-ում Ռուսաստանը տապալեց Հայաստանի դեմ ագրեսիայի վերաբերյալ բանաձևի քննարկումները։ Այս ամենը վկայում են, որ Մոսկվան Բաքվի ներխուժումների և Հայաստանի մասնատման ծրագրի հեղինակն ու առաջնորդողն է։ Հայաստանի ռուսանպաստ խաժամուժը, որը մինչ այժմ շարունակում է ՀԱՊԿ-ում մնալու և ռուսների օգնության բանակը բարեփոխելու վերաբերյալ ապուշությունները, ուղիղ և հավասար պատասխանատվություն է կրում Հայաստանի դեմ իրագործվող ծրագրի համար։ Ագրեսիայի նորակները սարերի հետևում չեն ժնևում, Հայաստանի և Բաքվի ԱԳՆ-ախարարների համաձայնությունը համացանցում հայ ռազմագերիների գնդակահարության տեսանյութի տարածումը պատահականություն չէ։